Իր նկատմամբ կայացված դատավճիռն Ավետիք Չալաբյանը որակում է որպես քաղաքական հետապնդում, որի նպատակն իր քաղաքական գործունեության սահմանափակումն է, բայց Չալաբյանը հայտարարում է, որ շարունակելու է պայքարել և իր դատական գործը բնութագրում է որպես ռեկորդակիր օրենքի և իրավունքի խախտումների առումով։ Դատական այս ողջ գործընթացը չկարողացավ կարգադրել իր այսպես ասած առանցքային խնդիրը, այն որ իր առջև դրել էին գործող իշխանությունները, ապացուցել իմ մեղքը։ Իմ մեղքը դատարանում իրականում ապացուցված չի և որևէ ապացույց չի ներկայացված, որ այդ ամբողջ գործողությունները, որոնց հիմա վրա քրեական գործը հարուցված, որևէ առնչություն ունեն որևէ հանրահավաքի հետ և որ ընդհանրապես ասած այդ հարաբերությունները, որոնք առաջացել են Ագրարային համալսարանի ուսխորհրդի նախագահի հետ, ընդհանրապես որևէ հանրահավաքի հետ են կապված։ Չալաբյանը խոստանում է պայքարը շարունակել թե իրավական, թե հանրային և թե քաղաքական հարթություններում, ասում է, որ դատավճիռը բողոքարկելու են վերաքննիչ դատարանում, վճռական են անցնելու բոլոր դատական ատյաններով, դիմելու են նաև սահմանադրական դատարան, անհրաժեշտության դեպքում նաև մի ետ։ Հայակվեի երկրորդ փուլի մասին հարցինի պատասխան, Չալաբյանը նկատում է, որ գոյություն ունի մի առանցքային խոչընդոտ, հանրակվեի մասին օրենքի առերևույթ հակասահմանադրականությունը։ Մասնավորապես սահմանադրության 204-րդ հոդվածն է կարգավորում քաղաքացիական նախաձեռնությամբ հանրակվե հրավիրելու հնարավորությունը, եթե կոնկրետ խնդրի շուրջ 300 000 քաղաքացիներ հավաքում են ստորագրություններ, նրանք իրավունք են ունենում դիմել կենտրոնական ընտրական հանձնաժողով հանրակվե հրավիրելու պահանջով, ԿՀՆ բավերացնելով այդ ստորագրությունների ճշմարտացիությունը, օրենքի ուժով պետք է հրավիրի հանրակվե։ Հանրակվեի մասին օրենքը, որը ընդունվել է սահմանադրության ուժի մեջ մտնելուց հետո մոտ 2 տարի հետո 2018 թվականի մարտի 23-ին, պարտադրում է, որ ստորագրավակը տեղի ունենա տեղական ինքնակառավարման մարմինների տարածքում, որը սահմանադրությամբ այդպիսի սահմանապակում բնականաբար չկա։ Հենց դա տեղի ունենում տեղական ինքնակառավարման մարմինների տարածքում, առաջանում են նոր խոչընդոտեր, որ դա պետք է լինի աշխատանքային օրերին, որը սահմանապակում է նախատեսված օրերի թիվը, որովհետև սահմանադրությունը նախատեսում է 60 օր, բայց հենց դուք ասում եք աշխատանքային օրեր, ավտոմատ կերպով օրերի 2/7-ը դուրս են գալիս, քանի որ տեղական ինքնակառավարման մարմինները չեն աշխատում։ Առաջին փուլի ընթացքում տեսնելով այդ խոչընդոտները, նախաձեռնությունը հարկ է համարում առաջին հերթին վիճարկել օրենքի սահմանադրականությունը։ Արցախի Հանրապետությունը չի կարող լուծարվել որևէ պաշտոնյայի, այդ թվում ընտրված նախագահի հրամանագրով, քանի որ Արցախի Հանրապետությունը ստեղծվել է համաժողովրդական հանրակվեի հիման վրա, պնդում է Ավետիք Չալաբյանը։ Միակ խելամիտ ձևը նոր հանրակվե անցկացնելն է և Արցախի բոլոր քաղաքացիների կարծիքը հարցնելը, որ նիրատեսական չէ։ Ավետիք Չալաբյանը համոզված է, Արցախի Հանրապետությունը շարունակում է գոյությունը բռնազավթված տարածքի պայմաններում, սակայն Արցախի նախագահի հրամանագիրը միայն այն չափով է իրավաչափ, որքանով որ այն վերաբերում է իր ենթակայությամբ գործող կառույցներին, հետևաբար Արցախի պետական մարմինները շարունակում են իրենց գործունեությունը։ Արդարացված կլիներ, որպեսզի այն հրամանագիրը, որ սեպտեմբերին ուժի պարտադրանքի տակ ստիպողաբար Արցախի նախագահը ստիպված է եղել ստորագրել, նա ևս առոչինչ ճանաչվի հիմա հենց բուն նախագահի կողմից։ Ինչ վերաբերում է Հայաստանի իշխանությունների հայտարարություններին, Չալաբյանը նկատում է, որ դա նրանց գործը չէ։ Եթե իրանք ասում են, որ Արցախի Հանրապետությունը պետք է ուղիղ բանակցի Ադրբեջանի հետ, որ իրանք բազմից են ասել, ապա բնականաբար Արցախի Հանրապետության նախագահը պետք է իր իրավազորությունը վերականգնի բանակցելու և շարունակի բանակցել։ Այդ իմաստով տարբեր տեսակ պնդումները, որ դա կարող Ադրբեջանի համար նոր հիմք հանդիսանալու վրա, աբսուրդ է, բացարձակ աբսուրդ է։ Ես կարծում եմ, որ իրանց այդ այսպես ասած խուճապային տրամադրությունների պատճառը լրիվ ուրիշ տեղ է պետք փնտրել։ Խաչանուշ Գրիգորյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։